Աղվեսն ասաւ. «Հեյ վախ, ավաղ, էլ մարդ չկա, Աստված ավաղ։ Էլ մարդ մարդու չի հավատում, ասես գայլ են անապատում»։ Ոզնին ասաւ. «Ո՞նց թե չկա, հավատում եմ, Աստված վկա»։ «Բայց գիտես որ», աղվեսն ասաց, «սանձվել է կռիվն անսանձ։ Ամեն մի թուր պատյան դրվեց, վագրի հետ էլ դաշն գրվեց 100 տարվա խաղաղության։ Բաց թող դուռը դու էլ քո տան, էլ փուշ նետելն ի՞նչ ես անում։ Էլ ինչու ես զինված մնում, ինչի՞դ են պետք, երբ քեզ վրա ծանր բեռ են զենք ու զրահ»։ Եվ հավատաց ոզնին զինված, հանեց իր փուշ զենքն ու զրահ, դարձավ մի գունդ, հեգ մսագունդ։ Աղվեսն ընկավ ոզնու վրա և մի բերան արավ իսկույն, անփուշ, անզեն, հիմար ոզնուն։ Քանի չար կա երկրի վրա, պիտի հագնես զենք ու զրահ։